հիմա հանդուրժենք եւ ամեն ինչը կուլ տակ հանգիստ։ Բայց որ այդ բաները կուլ ես տալիս, հետո սկսվես ունենալ ստամոքսի խոց, աղիների խնդիրներ, չմարսողություն եւ այլն, մենք դրա մասն էլ չէ պետք է մտածենք։ Ուր եք դուք տղամարդիկ, հա, դա կլինի կառավարություն, դա կլինի անդիմություն, ուր եք։ Եթե դու քեզ համարում ես, որ դու դե անդիմություն ես, որ դու ղեկավարություն ես եւ չես կարող տակից դուրս գալ, դիմում գրի ազատվի։ Ամեն մարդու կյանքը պետքա, չգիտեմ, այն ոսկուց էլ թանկ լինի, բայց մենք այդ բանը չունենք բոլորովին։ Հաստատ 15 թիվ ավելի դժվար, քան հիմա։ Լավ չի, որ ես դրա հետ եմ համեմատում, բայց ես ա մեր վիճակը։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հոգեբան Իրինա Ծատուրյանին, շնորհակալություն Տիկին Ծատուրյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն, որ հրավիրում եք։ Տիկին Ծատուրյան, տարին ըստեյության ամփոփում ենք, տարվա իրադարձությունները այդքան էլ ուրախալի չէին, նույնիսկ խելագարվելու չափ ծանր էին եւ դաժան, ինչու ոչ։ Ինչ ունենք այսօր, մենք այսօր այդքան ուժեղ ենք, որ կարողացանք այս ամենի միջով անցնել, թե այլևս այնքան անտարբեր ենք, որ ինչ էլ գալիս է մեր գլխին, կարողանում ենք այսպես ասած կուլ տալ։ Հրեմ ջան, գիտեք, կարող է շատ պարոդոքսալ թվա, բայց ուժեղն ու անտարբերը այս սիտուացիայում միավորվեց իրար։ Դա երևի հոգեբանական այն ծայրաստիճան վիճակներից էր, որ այս ազգը այնքան ողբաց, այնքան տխրեց, որ իր բոլոր ռեսուրսները սպառեց տխրելու։ Բայց դրա հետ միասին մենք պետք է չմոռանանք, որ մենք այնուամենայնիվ այն մեր երկրի քաղաքացիներն ենք մնում։ Հա, կարող է ամեն օր պետք չի, ոնց որ 40 օրվա պատերազմից, 44 օրվա պատերազմից հետո երեխաների անունները, զոհվածների անունները գրել, կենսագրությունները գրել, բայց համենայն դեպս, հա, որ մտնում ես այդ սոցցանցերը, գոնե ինչ որ մի հատ բան կարող է լինի, որը հիշեցնի նյութ որևէ մեկի կողմից, որ մենք ապրեցինք այդ ողբը, այդ աստիճանի պրոբլեմից շուռ գալը եւ մեջքով կանգնելը։ Գիտեք, ինչ է ստացվում, մենք բազմաթիվ անգամներ մանավանդ ապրիլի 24-ի շրջակայքում այդ ժամանակներում մենք ասում ենք, թե ինչ է եղավ ցեղասպանությունը, հա, որտեվ երբ որ մի գյուղ մտնում էր թուրքը եւ կոտրում էր, այն մյուս գյուղը բոլորովին չէր արձագանքում։ Նույն սինդրոմը աշխատում է հիմա։ Մենք ոչ մի բանով չենք արձագանքում, բայց ինչ ուրեմն ասելու, կարող է շատ ընդհանրացած իմ ասում եւ մի քիչ էմոցիոնալ եմ խոսում, կան մարդիկ, որոնք արձագանքում են, բայց համենայն դեպս այն ամեն ինչի ինչը, որ մենք այսօր տեսնում ենք, հենց թեկուզ mass media-ների, հենց թեկուզ հեռուստատեսային հաղորդումների, հիմա կլինեն բոլոր այդ նոր տարվա հաղորդումները, տոնածառի տակ բոլորը կերկեն, երկիչները այն երկիչը ոնց էր անունը, որը մահացավ, այո, իր մասին ավելի շատ խոսվեց, քան ասենք թե փախստականների մասին, որոնք այսօր պարզ չի ինչ կենսագրություն կունենան, որոնց հետ ես շփվում եմ եւ որոնք այնպիսի խնդիրներ ունեն, փաստորեն բոլորը անտունի, մենք այդպես մի հատ բալետ ունենք, բոլորը անտուն են մնացել եւ մենք նույնիսկ մենք հասել ենք նրան, որ մենք ասում ենք, վայ, այնքան որակով բան մարդիկ են, հեչ հաջող չեն։ Ստեղ մի հատ քորոց ես կորցնում, դու չես կարողանում հանգստանալ այդ քորոստից փնտրում։ Այդ մարդիկ կորցել են ամբողջ իրանց, իրենց ծնողների, իրենց պապերի ստեղծածը ու եկել են հույս ունենալով օգնության հագուստի եւ պահածոյացված այդ բաների, հա, ապրանքների։ Դրա համար ինչի մասին է խոսքը, բայց երբ որ վերադառնում եմ եւ անպայման ուզում եմ շեշտել, բայց երբ որ մահանում է երկիչ,
որը ես չգիտեմ նա ազգի համար ինչ արել, որին չգիտես ինչի օպերայից են հանում, ես հասկանում եմ, որ ես հիմա շատ թշնամիներ եմ հավաքում գլխից, բայց ես չեմ կարող դրա մասին. Ուրեմն, եթե մենք այդ երկչին կարանք այդպես մեծարել գուցե մեր եղբայրներին էլ կարողանանք հասկանալ, եթե մենք իսկապես մեզ ազգ ենք համարում, հասկանում եք, այստեղ ինչ-որ բաներ են տեղի ունենում։ Ծատուրյան, իրականում մենք այս հնդիկների, հա, մեծ հոսքը ավելի կարծես թե ջերմորեն ընդունեցինք, քան Արցախից բռնագաղթածներին, հա, քան մեր հայրենակիցների արտահոսքը, տեղ ազատվեց, չէ՞։ Ինչ կատարվեց, մենք գնում ենք, իրանք գալիս են ազատատեղը, Հոյակապ Թամանյանի նախագծած քաղաք, տրադիցիա ունեցող ազգ, իրանք գալիս են, հիմա էլ գալիս է, որ ձեր մոտ էի գալիս, կանաց են ամեն քայլափոխին, մանավանդես Կոմիտասի և Բաղրամյանի կողմերը ավելի շատ էս իրենց հանդիպում, քան կենտրոնում, խնդիր չկա, մենք բոլորին շատ մեծ բանով ամեն ինչով ընդունում ենք, իրանք ազգ են, իրանք հին կուլտուրա ունեցող են, իրենք ոչ մեկին չեն խանգարում, իրենք անում են այն գործը, որը որ տեղացին արդեն տեսեք չի ուզում անել, և ասում են, որ աշխատանք չկա, խնդիր չկա, հարցը դա չի, հարցը այո, մեր վերաբերմունքն է ամեն ինչի նկատմամբ, մենք երևի հոգեբաններն ենք, այնպես տրավմատիկ վիճակում ենք, որ այդ անտարբերությունը դες համենդեպս մեղմ եմ ասում, որովհետև չեմ ուզում նոր տարի է գալիս, շատ ավելի խիստ արտահայտ եմ, հասկանում եք, բայց մենք անընդհատ պետք է այդ պահը էլի ինձ կարող են, ինձ հետ կարող են վիճել և ասել, ինչքան կարելի այդքան լավ ցեղանք, ես ցեղանք երեք, բայց հիմա հանդուրժենք և ամեն ինչը կուլտակ հանգիստ, բայց որ այդ բաները կուլ ես տալիս, հետո սկսում ես ունենալ ստամոքսի խոց, աղիների խնդիրներ, չմարսողություն, եւ այլն, եւ այլն, մենք դրա մասն էլ չէ պետք է մտածենք։ Ասում են, լացը լաց է բերում, տիկին Ծատուրյան։ Հետևապես, գուցե, այսպես ասած, շարունակելու, ցավալու եւ այլն փոխարեն, մարդիկ ուզում են ուրախանալ անգերությունը։ Ես նորից եմ կրկնում, Հրանտ ջան, եւ լավ է, որ դուք ինձ այդ հարցը տարեցեք, եւ ես նորից կրկնելու հնարավորություն ունեմ, բայց ուրախանալու հետ մեկտեղ ես էլ իմ տանը տոնածար դրել, բայց ես պետք է հիշեմ, չէ՞, որ նոր տարվա սեղանին բան եմ պատրաստում, մենք ունենք ամուսնուս հետ մի ընտանիք, որին ինչ-որ մի պուջուրիկ պատրանաժ ենք անում և հովանավորում ենք, հա, ես պետք է մտածեմ, չէ՞, բայց իսկ ես իրենց նոր տարվան ինչ եմ տանելու, ինչ եմ տալու։ Դրա մասին է խոսքը, ես չեմ ասում մենք մեր բնականոն, այո, մենք անընդհատ ասել տոնածար չդնենք, ես չանենք պատերազմից հետո 20 թվին այդ ահավոր ծանր նոր տարին և այլն և այլն, դրա մասին չի խոսքը, ուղղակի խոսքը նրա մասին է, որ անուն չկպցնենք մեր հայրենակիցներին և նաև, գիտեք, մեր տուրքը տանք, որ մեզ նույն բանը չլինի, իրանք մեր տեղն էլ են, չէ՞, տուն կորցրել։ Մենք դրա մասին մոռանում ենք, որովհետև այդ մենքը այդպես էլ, քանի անգամ եմ ես դրա մասին ասել, մենքը չի ձևավորվում, մնում է եսը։ Տիկին Ծատուրյան, նաև հարցեր կան հենց այո բռնի գաղթվածներին, հա, ուր էին իրենք հիմա, ինչու այսպես ասած մեծ ցասում չեղավ, իրենք ի վերջո կորցրել են ոչ միայն տուն, այլև գերեզմաններ, եկեղեցիներ, մի շարք ավելի կարևոր արժեքներ, լռություն եղավ ըստ էության սեպտեմբերից հետո։ Ինչ թվում է իրանց, եթե մենք խոսում ենք արցախցիների, ղարաբաղցիների մասին, իրենք վախեցած են եկել, վախը ըստ իս հոգեբանական ամենածանր խնդիրներից մեկն է, իրենք և իրենք շնչները պահած սպասում են, թե ոչ մի բան չեն, ոչ խոսում են, ոչ ապստամբում են, որ տեսնեն ինչ է, իրենց ինչով կարող են օգնել, հա, իրենք դուրումունչ խեղճացած սպասում են այդ իրենց օգնություններին, այդ իրենց նպաստներին, և շատերի իրենցից իհարկե մտածում են դուրս գալու մասին հանրապետությունից, այդ ես հաստատ գիտեմ, ուղղակի տեսնում են այդ փախստականի ստատուսը տալու են կարգավիճակը, թե չեն տալու, ոնց է լինելու, ինչ է լինելու, և իրենք համենայն դեպս, ում հետ որ ես շփվել եմ, շատերի այդ մարդկանցից, իրենք Հայաստանի հետ իրենց ապագան չեն կապում, որովհետև իրենք ինչքան վարձով կարող են ապրել, իրենք բոլորը հիմա վարձով են չի ապրում, համենայն դեպս շատերը,
հական մարդիկ, ովքեր որտեղ բնակարաններ են ունեցել, առել են եւ այլն, բայց դա այն յուղերից եկած մարդկանց չի վերաբերում, դա քաղաքի Ստեփանակերտի բնակիչներն են, որոնք ասենք թե իրենց ցույլ են տվել ունենալու բա մնացածը, նաեւ դրա համար էլ իրանք եւ իրանք էլ են ուժասպառ, որտեղ իրենք մի տարի եղել են շրջափակման մեջ, մի պարկ ալուրը արժեր, ինչ-որ աստղաբախշական թվեր, մի կտոր հացը չգիտես ինչ իրեն ընտանիքը, որոնց հետ մենք աշխատում ենք, իրենց տանը կա 5 երեխա միջև 3 տարեկան, երկու եղբոր երեխաներ են, մեկը 4 երեխա ունի, մյուսը 1 երեխա ունի, եւ այդքան մարդու ընդհանուր հաշվով իրենք 14 են, այդ 14-ին մենք 14 հոգի երբ որ հյուր ենք հրավիրում, չենք իմանում ոնց չէ այդ պատրաստությունը, տեսեք, իրենք 14 հոգով օրը 3 անգամ պետք է ուտեին, պետք է ուտեն, հիմա կես արդեն գնացել է Ռուսաստան։ Ինձ Ատրյան, դրա հակադարձումը հետեւյալն է, ասում են իրենք ըստ էության պայքարեցին մեկ օր եւ շատ արագ բոլորը, այսպես ասած, բռնեցին այդ գաղթի ճանապարհը, ինչու մեր այդ պայքարի ներուժը այդքան հյուծվեց եւ ըստ էության սեպտեմբերյան պայքարը տևեց 2 օր, արդյոք միայն այն էր պատճառը, որ Հայաստանից ըստ էության ակնկալիքներ չունեին, այստեղ հոգեբանական պահ կա թե ոչ։ Դեք էր ինչ որ կատարվեց մեզ հետ, իհարկե ամեն ինչի մեջ էլ հոգեբանական պահ կա, որովհետեւ հիմա առավել քան ասենք թե 90-ականների վերջ, 2000-ականների սկիզբ, մինչև 2015 թիվը, որ ընտրությունների ժամանակ երևի լավ կհիշեք, ասում էին, մեր փոխարեն արդեն ամեն ինչը որոշված է, մենք ոչ մի չենք կարող անել, ինձ թվում է հիմա, քանի որ ամենացավոտ պահերը մենք ապրեցինք այս տարի մեր ազգի համար, ամենայն դեպս վերջի 30 տարիների ընթացքում ամենացավոտը երևի այս թիվն էր, հա, նույնիսկ պատերազմը այդքան ցավոտ չէր, այս սկսվեց արդեն ստորագրելու հողերը տալու եւ այլն եւ այլ, իսկ այս տարի ամենացավոտն էր, դրա համար մենք արդեն հասկանում ենք, շատերը մեզանից հասկանում ենք, որ արդեն անձը ամեն ինչը որոշված է եւ նա ոչինչ չի կարող անել, դա էլ է շատ ծանր անդրադառնում ազգային հոգեբանության վրա, որ ես չեմ կարող, որովհետեւ մարդուն, հա, այ հոգեբանության մեջ ինքը շատ լավ նախադասությունն է, որ սկսած երեխայի դաստիարակությունից ասում ես դու կարող ես, դու կարող ես, խթանում ես, իսկ ստեղ ինքը չի կարող իր փոխարեն ամ ինչի ինքը, մենք չենք կարող, մեր փոխարեն ամեն ինչը որոշված է։ Մեծ ստրեսներից, ողբերգություններից հետո ինչ որ բեկում է լինում, կայծ, սարթոնք, մենք այդ կայծը որևէ կերպ չի բռնկվում, ինչով է սա պայմանավորված։ Դե էլի նրանով, որ ապագա չկա, հույս չկա, շատ այդ վտանգավոր խոսակցությունները, որ Հայաստանում ապագա չկա, ես չեմ կարծում, որ Հայաստանում ապագա չլինի, որովհետև իմ այցելուներից արդեն հասած թթի նման ամերիկաներից վերադառնում են, ասեմ իմանաք, որ հիմնականում նահանգներն էին գնում եւ այնտեղ հիմա այնպես ԼԳԲՏ-ն մի կողմից, հա, ասենք թե մեր ազգային բանի համար երեխային ուղարկել է դպրոցը, դա այդտեղ կարող ես, ասենք թե այդտեղ էլ օրենքները կան, բայց կարող ես դու պահել, հա, քո երեխային, այնտեղ նա դուրս եկավ փողոց, դու ոչինչ չես կարող, այնտեղի թանկացուները եւ այլն եւ այլն եւ այլն, հիմա դրա համար հույս ունեմ, որ երբ որ այ մի քիչ ավելի բան մասան, որ ասում էր, ստեղ ապագա չկա, երբ որ այն մի քիչ շատանան, հա, էկողները եւ հասկանան, որ չէ, բանից պարզվա գնացին, ես ունեմ շրջապատում կին 25 տարի ապրեց, ամբողջ իր կասկարասիով հետա վերադարձել, եւ դե ես եմ անհատական, ճանաչում, բայց լիքը այդպիսի մարդիկ են, գուցե իրենք որ վերադառնան, մենք կհասկանանք, որ ստեղ ապագա կա։ Մեր հույսը այն է, որ փաստորեն աշխարհում ավելի վատ է իրավիճակը, քան ինչ որտեղ, այո, ինչ որտեղ, այո, դա որտեղ, դե մարդ որ գնում է ինչ որտեղ համեմատում է, չէ, այնտեղ լավ, այստեղ լավ չի, սպասի վերկանամ գնամ, հիմա տեսմա որ այնտեղ լավ չի, բայց այստեղ կայուն մնացել է ամեն ինչը, հա, մենք ունենք թանկացումներ, բայց օրինակ եմ իմ այցելուներից մեկը տունը նոր էր առել, գազին տալիս են $59, հիմա տալիս է, չէ, $60 էր տալիս, հիմա տալիս է
դոլար, հա, ասենք, դա 10 անգամ տանգացել է, չէ՞։ Մենք այդ աստիճանը մեր մոտ գնաճ էր եւ արեն բարձրացրել, բայց այդ աստիճանը չի բարձրացել այնուամենայնիվ։ Հա, հետո մենք ապրում ենք մեր տներում, մենք բարձի փողեր չենք տալիս։ Շատ բաներ կա, որ ասենք, թե բանը փող ունեցի, գնա քեզ համար պատտվի, գնա տուրիստական ուղևորությանը, բայց այնտեղ ապրելը, այդ անգլերենը սովորել, չսովորելը եւ այդտեղ մարդը, որ արդեն ինչ-որ բանի է հասել, եւ գնա այնտեղ եւ սկսի Uber քշելուց կամ ասենք, թե չգիտեմ, այնտեղ աման լվալուց, դա այնուամենայնիվ մարդկանց համար ծանր բան է, ինքը ամեն մի այդ ապսեն, որ լվանում է, նա ինչ է մտածում։ Այստեղ նաեւ այդ պահերը կան, ես ճիշտ ասած, ասես մի քանի տարի առաջ ասում էի, լավ կլինի կվերադառնան, ոնց որ դրա սկիզբն եմ ես տեսնում։ Գուցե դա կդառնա մեր ձեր ասած շատ լավ դրեցիք, հա, այդ հարցը, այդ զարթոնքի սկիզբը, հա, երբ որ գիտեք այն բանը, որ հիմա ինչ էր տեղ ունենում, հա, որ բոլորը ասում են, երկիրը երկիր չի, ստեղ ապրելու տեղ չի, բոլորը վերկացան, շատերը համենանդեպս վերկացան գնացին, բայց տեղի մնացողն էլ շատ քիչ մարդ կա, որ հպարտ ասում է, ես ցից չեմ դուրս գա երբեք, հա, սա իմ երկիրն է, ես կմնամ։ Ինքը արդեն մնում է այ փիս տեղում, բայց որ սկսում են վերադառնալ, ներսի այդ վիճակն էլ չէ կփոխվի, եւ ինքը այդ իր ծանր վիճակից, որ նա այսիշ տեղում ապրում, որտեղ ապագա չկա, այս չկա, նա կտեսնի, որ ապագան հենց կակրած տեղ է։ Տիկին Ծատուրյան, բայց ոչ միայն ասում են, որ երկիրը երկիր չի, ասում են իշխանությունը իշխանություն չի, ընդդիմությունը ընդդիմություն չի, մտավորականությունն էլ մտավորականություն չի, այսինքն հիասթափված է ըստ էության հանրությունը բոլորից։ Այո, կգտնվի այդ անձը, անձանց խումբը, ովքեր կկարողանան իրապես հույս տալ, որ մարդիկ կարողանան իրենց ապագան կապել, հա, այս կամ այն ուժի հետ, մտավորականության հետ։ Ի վերջո այսօր իրապես մարդիկ հենց այդ խոսքի պակասն ունեն, ով կկարողանա իրենց հավատացնել, որ ամեն ինչ լավ է լինելու։ Մենք որ սովորում ենք դպրոցում, եւ մենք սովորում ենք լուրջ կրթություն ենք ստանում, պատմության դասերի ժամանակ կար շատ հետաքրքիր մոտեցում այդ գիտելիքներից մեկում, անձի դերակատարումը պատմության մեջ, ռուսերեն «Личности в истории», համարվում էր, որ անձը որևէ դերակատարում չի կարող, համենայնդեպս մեզ այդպես են սովորացրել, անձը որևէ դերակատարում չի կարող ունենալ, այլ գալիս են պրոցեսներ, սոցիալական, պատմական եւ այլն, որի հետևանքով ծնվում է կամ ես կամ այն անձը, որը հեղաշրջումներ է անում։ Հիմա հարցը այնպեսին էր, որ կգտնվի այդ անձը, ուրեմն պետք է, եթե մենք վերցնենք, որ այդ գիտելիքը, որը որ մեզ տվել են, այդ գիտելիքը իրական ճիշտ գիտելիք է, եթե մենք դրա վրա հիմնվենք, մենք պետք է խոսենք այն բանի մասին, որ երբ որ այդ պատմական, այդ մասսան պատմական, այդ կրիտիկական մասան գա կանգնի ինչ-որ մի հատ մի բանի վրա, մի մակարդակի վրա, նոր արդեն այդ մասայից դուրս կգան մարդիկ, ովքեր որ կկարողանան ստեղ անել այդ հեղաշրջումները եւ մնացածը։ Վերջապես մեր ընդդիմությունը, որի հետ մեկը ես շատ մեծ հույսեր էի կապում, եւ գիտեք, այստեղ ուզում եմ խոսել, մենք խոսում ենք անձի կերպարի մասին պատմության մեջ, դա սովորաբար տղամարդկանց մասին է խոսքը, եւ ես ես նայում եմ, ասում եմ, այ այս երիտասարդները, հիմա ինքս ինձ մի քիչ կհակասեմ, հա, նոր ասացի հետ, երիտասարդները ումից օրինակ վերցնեն, որ տղամարդ մեծանան, որ մեր ընդդիմությունը այդ վիճակում է, որ մենք հողեր ենք տալիս, որ մեր ղեկավարությունը երկրի այսօր մի բան է անում, վաղը ուրիշ բան է անում, անընդհատ դա ինչ-որ փոփոխական բաներ են, ինչ-որ ժողովրդի կամքին դեմ ինչ-որ բաներ են, իրենք իրենց կյանքով են ապրում, մենք մեր կյանքով ենք ինչ-որ ապրում, հասկանում եք, այսինքն շիլափլավա, եւ ստեղ արդեն գալիս է այդ անձը, տվյալ դեպքում ուզում եմ խոսել, սովորաբար կանանց մասին են խոսում, մանավանդ մարտի 8-ի եւ ապրիլի 7-ի,
tema tarin amphopenk hamenan depes im kogmits ha vortev ints hamar shat karevor e tghamartu kerpare vorortev tsankatsas knoch kerpare zevavoruma lav tghamartu kerpari kogkin yete et lav tghamartu chka ay tghamart aghchkerkn es ksum zevavorvel tghamart kanayk voronk iharke kanayk chen yev aghchkner chen ay et tghamartik ai zis, հրետորական է հարցը, ես չեմ կարողանա այդ հարցից պատասխան ունենալ, ուր եք դուք տղամարդիկ, դա կլինի կառավարություն, դա կլինի անդիմություն, ուր եք, ինչ տեղի ունեցավ, հա, դուք մի բան եք ասում, դուք փողոցներ եք փակում, հետո ոնց փակեցիք, այդպես էլ բացեցիք, հա, անգամներից մեկ ես էլ ձեր մոտ էի եւ մենք խոսել ենք դրա մասին, դրա համար գուցե ամեն մեկը մի հատ հասկանա ինքը որտեղ է եւ եթե ես այդքան ի վիճակի չեմ լինել անդիմություն, դե թող տանը մնամ, դե օպերայի այգում արդեն ոչ ոք նարդի չի խաղում, ոնց որ ես որից երիտասարդ եմ, մեծահասակները նարդի են խաղում կամ շաշկի ու շախմատ, շաշկի հիմնականում, այն ժամանակ թող ոչ ոք չասի ես անդիմություն եմ, որովհետև երբ որ մարդը հայտարարում է իր մասին, որ նա քաղաքական գործիչ է, դու ամեն դեպքում սկսում ես դա վերաբերում է բոլորին, բոլորին, եւ անդիմությանը, եւ նախկին կառավարությանը, եւ ներկայիս կառավարության ներկայացուցիչները, եթե դու քեզ համարում ես, որ դու անդիմություն ես, որ դու ղեկավարություն ես եւ չես կարող տակից դուրս գալ, դիմում կրի ազատվի։ Մի այնպես արա, որ մարդիկ ով եկավ հույսա կապում, ով եկավ ես, իսկ հիմա տեսեք նաև այն նախորդ ձեր հարցի պատասխանը, նաև ինչ տեղը, ինչ ա տեղը ունենում, չէ՞, ոչ մի բան այդ հույսերը, որը ոչ մեկը ի կատար չեն ածում, արդեն ոչ մի հույս էլ չկա, էլ են մեր շշմելու արտահայտությունը եղում ունես գլուխդ քորի, ինքը այսօր արդեն դառնում է մեր լոգոն, մեր լոզունգը, հա, մեր գերբի վրա, դա է արդեն պետք գրել։ Իգին Ծատուրյան, որքան էլ ասում եք դուք դրա պատասխանը չունեք, այդուհանդերձ, հա, երիտասարդը ումից օրինակ վերցնի այսօր, եթե անգամ հղում անելով պատմությանը, հիմա պատմությունն էլ է վերաշարադրվում, խմբագրվում, այսպես ասած, հերոսները հակահերոսներ են դառնում, հակահերոսները հերոսներ։ Միջբերումները նժդեից եւ մնացած բոլոր մեր։ Այո, դե հենց է դա։ Հետևաբար, ի՞նչ անի երիտասարդը եւ ինչու չի կարողանում անել։ Եվ նաեւ ստեղ էլ պլյուս նաեւ մենք չունենք լավ դաստիարակություն դպրոցում։ Սովետը ինչ էր անում։ Ինքը դաստիարակում էր ապագա սովետական մարդ, չէ՞, բոլոր օրենքներով, օրինակներով եւ այլն եւ այլն։ Հիմա դա էլ չունենք։ Դե ես հույսով եմ, որ երբ որ երեխեքը, չնայած չի համաձայնում, ամ տեսնում եք, որ այդ ուղղակի շատ տեսական հույս է, որ հասկանան, որ լավ տեղ են ապրում եւ իրենք պետք է ծառայեն իրենց ազգին, երկրին, գուցե, բայց հա ավելի տեսականներին բան ասեցի, այդ ավելի սովետի ինչ-որ հենց լոզոգային բան ասեցի, որովհետեւ ոչ դա պետք է ձևավորվի, ես դեռ չեմ պատկերացնում, որովհետեւ ցանկացած երիտասարդը նա առաջինը լավ անգլերեն է սովորում, որ ուջուրիկ հնարավորության դեպքում նա գնա որևէ երկրում ապրի։ Մենք այս տարվա ընթացքում ունեցանք սարսափելի նաև ընտանեկան պատմություններ, հա, որոնք մեզ հարությանը ցնցեցին, ընտանիք սպանվեց Շիրակի մարզում, տեսանք կին, ով իր երեխաների հանդեպ, հա, ինչ վարքագիծ էր դրսևորում, դա ուղղակի աննկարագրելի ապրումներ էին, ինչ է խաթարվել այսօր մեր ընտանիքներում եւ արդյոք սա տենդենց է, թե պարզապես մի բացառիկ դեպքեր, որոնց մասին պետք է, այսպես ասած, քննադատել եւ փակել այդ էջը։ Ուրեմն, մենք քանի որ հիմա գտնվում ենք շատ ծանր սոցիալական, բարոյական ժամանակաշրջահատվածում, հա, այն մարդիկ, ովքեր որ ունենում են շեղումներ, ասենք թե, այսինքն իրենց մոտ եթե ինքը լավ է ապրում, իր հիվանդությունը չի բացահայտվում, մենք շատ լավ գիտենք, որ շատ հիվանդությունները հենց ապրելակերպի հետևանքով են բացահայտվում, օրինակ, եթե մենք վերցնենք թոքախտը,
ինքը պատերազմների հիվանդություն է, երբ որ սնունդն է քիչ, երբ որ այդ բջիջը արդեն տեղ է անում, հա այդ կոխի այսպես կոչված պալիչկան եւ բանն, հիմա նույնը ինչ տարբերություն, նույնը հոգեկան հիվանդությունների հետ, հա այդ կարգի մարդիկ ինչքան էլ ասենք թե էքսպերտիզաները, սուգմենտ էքսպերտիզաները որոշել, որ իրանք ասենք թե դե առողջ են, մենք չենք կարող իրենց առողջ համարել, որովհետև մի մարդ, որը կարող է երեխաներին սպան, իր ընկերուհին սիրուն աշիրակի դեպքի մասին խոսքը, հա նա դա կարող է անել, եւ նա չի կարող ասենք թե նորմալ համարվել, եւ այս հատկապես այս շրջանը, որտեղ որ մենք ապրում ենք, հետո տեսեք, դա մի քիչ աֆգանսկի սինդրոմ էլ է, ինքան մենք մահ տեսանք պատերազմների ժամանակ, որ մեզ համար մահն էլ է դարձել սովորական բան, այ դա է այս բոլոր բաների, եթե գնահատականը չի տրվում, ողբը տեղում չի լինում, այդ էլ է սովորական բան, հա դուք ասում եք սեպտեմբերյան պատերազմից հետո առանձնապես հիմա ոչ ոք սովորական դարձավ այդ բաները, հա մեզ համար 19 տարեկան տղայի պատերազմից չվերադառնալը ինչ որտեղ սովորական բան է դարձել, որտեղ ստեղ շատ բարդ վիճակ է, համ մենք հոգնել ենք ողբալուց, համ էլ շատ է այդ բանը, եթե մենք վերցնենք տոկոսը, եթե մենք վերցնենք ասենք թե Ռուսաստանը հայրենական պատերազմից հետո իր կորուստները եւ մեր կորուստները այս մեր պատերազմներից հետո տոկոսային հարաբերությամբ Ռուսաստանը մեծ լիքը միլիոններ, ստեղ էս 2-3 միլիոնի մեջ այսքան տոկոսային հարաբերությամբ էլ ի՞նչ է դառնում, դառնա որ ավելի բանը, եւ մենք արդեն չենք կարողանում ողբալ, ուշ չկա, այն որ ասում է սիրտս, տեսեք մեր ժողովրդի մեջ նույնը իհարկե այդ բոլոր արտահայտությունները ջարդերից եւ գաղտերից հետո ձևավորվեցին ազգի մոտ, հա սրտից խփես մի կաթիլ արուն չի դուրս գա, սիրտս քարացել է, հոգիս քարացել է, լեզուս պապանձվել է, խոսել չի կարող, մուտիզմ, հա մարդը դուրս չի գալիս այդ իրավիճակից, նաեւ մենք արդեն կամած-կամած առհասարակ առանց դել մենք հին ազգ ենք մեր բոլոր մեծահասակի հիվանդություններով, չէ՞, մեծահասակի հիվանդությունները ավելի շատ են, քան ասենք թե երիտասարդ մարդու հիվանդությունները, հա, եւ նաեւ այս բոլոր բաների մեջ ստացանք այն ինչը, որ ստանում ենք, եւ նաեւ այդ մարդիկ, ովքեր որ այդ բաները արել են, ես չեմ կարող, ես շատ կարեկցում եմ իրենց համար, իրենք հիվանդեն, իրենց պետք է բուժել, եւ ես դրա մասին էլ ասել եմ մի քանի անգամ մանավանդ Շիրակի մարզի դեպքի մասին, արդյոք ոչ ոք չէր նկատում, որ այդ ընտանիքում, բա դրա մասին, մենք դրա մասին այսօր դեռ չենք խոսել, անտարբերություն, այո անտարբերություն, ով ու մոտ մտավ, ինձ պետք է ասում, դե գնաց, գնաց, ինձ պետք է դա ուվայր, բայց դու տեսնում ես, որ այդ մարդը ոտքի վրա կարգին չի կարող կանգնել, որտեղ ինչ որ աննորմալություն է կատարում, որտեղ էս այն է եւ այլն, բա մի հատ պիտի ազագես, Էլի եկանք իջին քաղաքացիական հասարակությունը, այդպես էլ չձևավորվեց, ոչ ոք չի բանանում, ասում դե իրա գործնա, վա իրա ընտանիքի գործնա, ես ինչ գործել եմ խառնվել, դե չես խառնվում, մի ամբողջ ընտանիք կոտորեց, մենք իրավունք ունենք դեն զոհեր տալու, մենք արդեն մատների վրա կարելի հաշվել, քանի հայա մնացել, դե իհարկե մի քիչ չափազանցած եմ ասում, բայց համենայն դեպս մենք էլ ես իմ 100-150-200 միլիոնանոց ազգ չենք, մեզ համար ամեն մարդու կյանքը պետքա, չգիտեմ, այն ոսկուց էլ թանկ լինի, բայց մենք այդ բանը չունենք բոլորովին, մենք իրար վրա գոռում ենք, մենք եթե վերցնենք, հա մի քիչ փոխելով թեման, ասենք թե նույն ասենք թե այդ պոլիկլինիկաներում, նույն ասենք թե այդ ինչ որ բա հիվանդանոցներում եւ այլն, եւ հիմա իհարկե մի քիչ պատկերը փոխված է, բայց էլ ամեն դեպքում հայոց ազգային մնաթը, այո, հա այդ բոլոր բաները, դպրոցում հարաբերությունները, մենք դրա մասին այդ բոլոր թեմաները հետ անցան, երեխաների իրար հետ հարաբերությունները, ահա դպրոցների խառը կոնֆլիկտները, ծնողների վերջին դեպքը հիշեք Տիկին Ծատուրյան, երբ երեխաների միջև միջադեպի հետևանքով երեխան մահացավ, որովհետև երբ որ այդ կարգի դեպքեր լինում էին, ոչ ոք ոչ պատժվում էր, 114 դպրոցում տարիներ առաջ ատրճանակ էին հանել երեխեքը իրար վրա, ոչ ոք ոչ պատժվեց, ոչ նստեց, ոչ բան չեղավ, անպատրելիություն, տեսեք մենք ասում ենք օրենքից մեռնեմ, պետք չի մեռնել օրենքին, պետք է հետևել այդ օրենքին, հասկանում եք, դրա համար մենք ունենում ենք այն ինչը, որ ունենում ենք, ես իհարկե չեմ ուզում ես առասարակ
բավական է, Արմենը Գրիգորյան մի օր իր հետ ինտերվյուի ժամանակ բաղամերիկ ասաց, որ ինքը սենց օպտիմիստ մարդ, շատ վաղուց չի տեսել էլի նմանատիպ բաների մասին ենք խոսում, եւ ի՞նչ է ուզենա իհարկե, մենք ունենք նաեւ չի ուզենա միայն իհարկե բացասական որ լիներ մեր խոսակցությունը, մանավանդ տարին ենք ամփոփում ավարտում, այնուամենայնիվ ես մի բան գիտեմ, որ մենք ինքնա ղեկավարվող ազգ ենք, մենք տեղից կարողանում ենք շտկել, ասենք թե հա երեխեքը էսին անում են անում, բայց ինքը մեծանում է եւ ժողովրդի լեզվով ասած շղուլի է գալիս, ինքը փոխվում է, ինքը ավելի սոլիդա դառնում, ինքը ավելի բան է դառնում, այնուամենայնիվ այդտեսեք հստեղ էլ շատ հետաքրքիր պարադոքսալ բան, ես շատ իմ այցելուներին օգնում եմ ազատվել հասարակական կարծիքից, դա համար մաղոգի բնականում տիկ, բայց այս պարագայում մեզ նաև օգնում է հասարակական կարծիքից կախված լինելը, որ մենք պետք է այնպես ապրենք, որ դե հարևանը դժգոհ չլինի, բարեկամը չասի ես դու ինչ արեցիր, եւ այլն, դա էլի պահում է, դա ոնց որ մեր ներքին օրենսգիրքը լինի, հա, մենք դա ենք համենայն դեպս դրան հետևում ենք, ես կարգին պահի ուրիշից հետ չմնաս, եւ այլն, դրա համար ես այնուամենայնիվ համարում եմ, որ մենք ինքնակառավարվող կլինենք, ես երազում եմ այն օրերը կսպասեմ, չգիտեմ այդքան կապրեմ թե չէ, որ շատերը իսկապես հետ վերադառնան, շատ կուզենայի որ դա լիներ, որովհետև նաև այդ մարդիկ, ովքեր որ ստեղ, եւ ես հիշում եմ, գիտեք, դա էտապներ էր 80-ական թվականներին, երբ որ մեկը վեր էր կանում եւ ասում էր, «Այս երկիրը երկիր չէ, ես կթողնեմ գնամ», մենք իրան անվանում էինք ազգի դավաճան, ու երեսին ասում էինք։ Հետո եկա 90-ական թվականները, էլի ենք հավարում ազգի դավաճան, բայց երեսներին չէինք ասում արդեն։ Հետո եկա 2000-ականները, միջև հիմա ոչ ազգի դավաճան ենք ասում, ոչ երեսին ենք ասում, ինչ որ տեղ են նախանձում ենք, որ իրանք վերկացան, ունեցան այդ հնարավորությունը, վերկացան գնացին, դե էլի ընդհանրացրած չեմ ասում, համենայն դեպս շատերը, այ երևի կգա մի պահ, երբ որ կվերադառնան։ Ինչպես նպաստել նրան, որ ինչպես դուք հա նշեցիք, ազգը շողոլի գա, Տիկին Ծատուրյան, կա բաղադրատոմս, բուժում, դե եթե ազգը, գիտեք, էլի ինքնակառավարվող լինելով, տեսեք, ես ձեզ ասեմ, հիմա շատերը նահանգներում, Եվրոպայում, որոնք որ գնացել են, որ վատ կյանքից են գնացել, ստեղյանի վատ կյանքեր, իրենք որ գնացել են ընդեղ, ընդեղ ավելի վատ է, իրենք պրսը ձեն չեն անում շատերը, այդ էլ շողուլի կբերի իրենց, իրենց փորձը, փորձն է շողուլի բերում, նաև, իրենց փորձը, ինքը ինչքան կողքից ասես, սենց միարան ենց արեի, դերահաս երիտասարդը հիշում եք ձեզ այդ տարիքում, չեն, ես այդ անունը դրել եմ Մոզի տարիք, այդ իհարկե ողորմած կիսուրիցս մնաց առաջ է, այդ Մոզի տարիքում ինչ ուզում ես ասա, նա մեկա, մանավանդ եթե տղա դերահասա, նա կանե այն ինչ որ ինքը որոշում անել, իսկ հետո այդ շատ հետաքրքիր, մենք այդ բանը, այդ բանը ասում ենք և մոտենում ենք մեր ծնողների ասասներին, արդեն 30-35-ի ժամանակա, դե ճիշտ էր մաման ասում, ճիշտ էր պապան ասում, հասկանում եք, այս նաև կարծում եմ, որ քանի որ իրանք ստեղից գնացին դեպի լավ կյանք և ոչ մի լավ բան չստացա, ստեղ որ ապրում էին, այդ ամերիկանցկա է միջտա, հա, ամերիկան, դա իբրև եսի մինչ բան, հիմա ինչ է այդ ամերիկան, ինչ է այդ ամերիկան իրանից ներկայացնում։ Բայց սխալվելով հանդերձ էլ մենք դասեր չենք քաղում, Տիկին Ծատուրյան, 2018-ին սխալվողը 2020-ին ասում է սխալվել եմ եւ այլն, հետո էլի նույն ձևի շարունակվում է, մենք որևէ կերպ մեր անցածից դասեր չենք քաղում։ Մենք ունեցանք, գիտեք, դա շատ ծաններ հոգեբանական իրավիճակներից հետո գալիս է այդ ֆրուստրացիան, անտարբերությունը,
Այդ է գալիս, այդ դա երևի ամենավտանգավորն է, սոցիալական, ասենք թե բաների, հա, այդ հոսքերը կարգավորելու համար, անտարբերություն է եկել, դրա համար ասում է, ախպեր ես իմ բուդը կսարքի, մեզ կանեմ են կանեմ, ես Facebook կդնեմ, ես կգնամ, ասենք թե շպարի, եթե ես կինեմ, դե հիմնականում կանայք են տղաների իրենց մեծ փորերով սեղանի շուրջ են նկարվում, հիմա էլ դա էլ շատ ընդունված, եւ այլն, եւ այդ մնումա ինքը իր, որ մարդը ծայրաստիճան էր մինչ ասոցիացիայի կապ, կրայի կամ խխունջի նման մտնում է իր այդ պատյանի մեջ. Այդ պատյանի մեջ միշտ ավելի կոմֆորտ չէ, քան ասենք թե դուրսը. Դրա համար ինքը հիմա կրան քաշում է թաթերը և գլուխը դառնում է քարիկտոր, խխունջն էլ շատ գեղեցիկ խխունջ է դառնում, և ինքը այլևս ոչ ուզում շարժվի, ոչ ուզում բանանե, այդ պահը կա, բայց ես էլի տոնս էլի իջացրեցի, էլի ավելի տխուր բաների մասին եմ ասում, բայց ո՞րն է այդ ոսկե միջինը, հա, ինչպես պետք է նշել ամանորը, որ մյուս կողմից, տեսեք, բոլորս բողոքում ենք, հա, ասում ենք, մեր վիճակը ու հրապարակի տոնածառն ու լույսերը, զարդարանքը, բոլորս ասում ենք, ես ինչ առևտուր են անում, բայց մենք ինքներս էլ ենք առևտուր անում. Ուրեմն, եթե մենք համարում ենք մեզ հայ քրիստոնյա, չնայած մենք այնքան վաղուց ենք քրիստոնեությունը ընդունել, որ արդեն երևի մոռացել ենք դա ինչ է, մեծ ազակ ենք, սկլերոզ ունենք. Մենք որ սեղանին բան ենք դնում, եթե ամեն մեկս հիշի, որ այնտեղ կա ընտանիք, որտեղ որ մեկ տասերորդը, ես ինչի ասեցի հավատի մասին, մենք գիտենք, որ մեկ տասերորդը եկեղեցին կոչ անում բաժանելու, հա, հանգանակության, օգնության տեսքով բաժանելու, եթե մենք հիշենք և բաժանենք այն նոր այդ, մենք էլ մեզ լավ կզգանք, մենք էլ այդ կերածը նորմալ կկարողանանք, էլ ամեն մեկս էլ լիկ են այդ ընտանիքները, ինչ-որ մի բան նոր տարուց առաջ, նոր ումունջան ենք, որի մասին իմանանք մենք և այն, ում որ մենք օրենքով պետք է ծառայենք, միակ բանը, որ են պետք է ծառայենք, հա, դա հավատն է Աստվածա, դե իր մարդկանց համար իհարկե, ովքեր որ հավատում են Աստծուն, այդ ժամանակ մենք երևի կկարողանանք բան անել. Այդ տեսեք, հիմա եկան Ղարաբաղցիները, ինչ հիշեցի, տարիների մեջ, և հիմա հիշեցի մի ընտանիք, որոնց հետ հիմա հենց աշխատում ենք, հաշմանդամություններին էլ չէ, մենք բանի տեղ չտերեցիք, և նաև պատերազմներից հետո մեր երկու անգամ նկարվեցին, իրանց մեր երկու անգամ օգնություն տրվեց, բայց մենք իբրև հասարակական կառույցներ առանձնապես ոչ ձևավորվեցինք, ոչ գնացինք եկանք, այդ ոտ ու ձեռ կորցրած երեխեքին, աչքեր չտեսնող երեխեքին, հա, պարալիզացված երեխեքին, հա, մենք արդեն իրանք երեխաներ էլ չեն, արդեն 3 տարի է անցել, արդեն 4 տարի, եկող տարի կլինի, հա, իրանք արդեն 24, 25, 26 տարիքան երիտասարդներ են, որոնք երևի երբեք չեն ամուսնանա, բայց մենք ինչ ենք իրանց համար անում, հիմա նրանք Ղարաբաղցիները, այդ պահին, տեսեք, այդ որ եկան, գորիսում, ջրերով, ուտելիքով, ամեն ինչ, այդ պս, վսո, վերջացավ ամեն ինչը, պսկում այդ բոլոր բաները, այ մենք պետք է, այո, մենք էլ ազգենք, որ պերմանենտ, անընդհատ մենք պետք է իրար օգտակար լինենք, մենք այդ վիճակում ենք, այ դա մենք պետք է չմոռանանք. Երբ որ ես 15-20 տարի առաջ խոսում էի, որ մենք ոչ մի գարանտիա չունենք, որ հաշմանդամությունը չի դառնա մեր ազգի համար կարևոր բան, ինձ ասում են, ինչ ես խոսում, դարավ չէ, բայց տեսեք նույնիսկ դրանից էլ, մենք մի տեսակ ոնց որ մեջք եք ցույց տալիս իրանց, ինչ կան հիմա այդ գյուղերում, բաներում տղաներ կան, սայլակների վրա, մի հատ մամայի հույսին, պապան էլ չկա, աչքիս առաջ են, հա, այն մարդիկում հետ, որ ես աշխատել եմ, շփվել եմ և այլն, և ինքը մի ձևի պետք է ինչ-որ մի բաներ անի, և ինքը, որ իր տղան պետք է գնար, աշխատեր, իրանք բավարար ապրեն, էլ է այդ աղքատության շեմը, հետո ասում ենք 30%, բա 30% ումից է համալրվում, այդ բոլոր բաներից, դրա համար մենք պետք է հասկանանք, որ եսը չկա կամենքը, եթե ես այսօր դնում եմ այդ ճարաբաստիկ բուդը սեղանին, ես պետք է այդ բդի մեկ տասերորդը գոնե տանեմ, բաժանեմ։ Տիկին Ծատուրյան, մենք խոսեցինք կորուստներից անվերջ անդադար, որոնք դեռ շարունակվում են,
Իսկ ձեռքբերումներ ունեցանք եւ այս տարվա ընթացքում ի՞նչն է ձեզ անձամբ ուրախացրել։ Ելա փարսիկ տալիս։ Դեռ անցյալ տարի կամ նախանցյալ տարի երևի կկարողանայի պատասխանել։ Գիտեք, դե արդեն ուրախանում ես քո ընտանիքի ինչ-որ բաներով, որ այն երեխաները, որոնք մեծանում են քո ընտանիքում, նորմալ երեխեք են մեծացել առանց որևէ ինչ-որ բաների, դից բաներով ես ուրախանում, բայց դա ազգի մակարդակով դա իհարկե շատ քիչ է։ Ես հասկանում եմ դուք ինչ հարց եք տալիս։ Ես գնացի նեղ անձնային դաշտի մեջ, հա, որովհետև գիտեք, ես նույնիսկ վերջինորությունները արդեն չեմ նայում։ Դա ես տարվանից, ես տարվա կեսերից սկսվեց։ Ես միշտ ամեն երեկո նայել եմ, թե հեռուստատեսությամբ, տարբեր ծրագրեր, ես արդեն չեմ նայում, ես էլ չեմ դիմանում դրան։ Դրա համար հույս ունեմ, որ այնուամենայնիվ ամեն մեկը իր մակարդակով իրեն կպահի տխրությանը, տխրության հետևից չի գնա, և նաև դուք էլ ունեցել եք ձեր տարբեր բաները և կորուստները և ողբերը, և դուք էլ միանգամից չէիք կարողանում դրանից ազատվել։ Մի քանի տարի չէ տևեց, ոնց որ դա սովորաբար հայահեշ չի դուրս գալիս իրավիճակից։ Ես ուղղակի կոչ եմ անում, որ մենք հեշ դուրս գանք և հասկանանք, որ մի բանի մասին էլ այսօր չխոսեցինք, մի հատ մեր սխալները, տեսեք, օդաչուները ունեն թռիչքների անալիզ կոչված ռազմոր պալոտով, հա, այ դա անենք, ինչի մենք այս ամեն ինչին արժանացանք, ինչի սա ստացանք։ Դրա պատասխանները կան, իշխանությունն ասում է, այս ընդդիմությունն է մեղավոր, ընդդիմությունն ասում է, իշխանությունն է մեղավոր, ժողովուրդը մեղադրում է բոլորին, բայց ինքը մեղավոր չէ։ Այսինքն միշտ մենք գտնում ենք ում նշանակենք, որ այս հարցը մեղավոր է։ Քիչ առաջ ես խոսեցի տղամարդկանց մասին, այդ տղամարդկանց ամենաթույլ կողմը գիտեք որն է, տղամարդը իր սխալները չի ընդունում, կինը ավելի հեշտ ընդունում, դրա համար է առաջ գնում։ Իսկ մեր ընդդիմությունը իշխանությունը, տղամարդիկ են ամարադեք ինչ կա չէ ընտեղ, էլի փակ ենք նույնիսկ դրա մեջ առանձնապես կանայք այդքան։ Դե համաձայնեք, որ քաղաքականության մեջ հիմա այդպիսի կին առաջնորդներ էլ չունենք։ Ճիշտ է, բայց դա էլ պետք է աճացնել։ Եթե մենք ուզում ենք համարվենք եվրոպական երկու, ուզում ենք ամենայն դեպս համարվենք, բայց մենք այն Շամիրամի կուսակցությունից հետո մենք էլ երբ ունեցանք կանայք, հա, որ ասենք, դե, բայց դա արդեն ուրիշ խոսակցություն է, դա մեկ ուրիշ անգամ մենք դրա մասին կինը հասարակական և քաղաքական դաշտում մենք դրա մասին իհարկե կխոսենք, ես դրա մասին նույնիսկ հոդվածներ եմ գրել ժամանակին 2004-2005 թվերին, այն ժամանակ դեռ։ Իսկ հիմա ես ուղղակի հաստատ գիտեմ այդ մի բանը, որ մենք էլի կվերականգնվենք, մենք կգնանք առաջ, մենք մեզ համար, եթե մենք նայենք մեր պատմության կտրվածքով, մենք ավելի դաժանորեր ենք ունեցել և էլի վերականգնվել ենք, հաստատ 15 թիվը ավելի դաժաներ, քան հիմա։ Լավ չի, որ ես դրա հետ եմ համեմատում, բայց ես ա մեր վիճակը։ Հիմա էլ հարցը կլինի հետևյալը, երբ Տիկին Ծատուրյան, ինչքան սպասենք և 2024 թվականից, հա, ինչ ակնկալիքներ ունեք։ Դե եթե ես կարողանայի երբի պատասխանը տայի, կառավարության մեջ կլինեի ես նաև, բայց ես կարևոր դեր… Վստահ չեմ, որ կառավարությունը գիտեն դրա պատասխանը։ Դե քանի որ այդ պատասխանը մենք չունենք, համենայն դեպս մեր, նորից եմ կրկնում, մեր ազգի լավը այն է, որ մենք ինքնակառավարվող ենք և մենք կարողանում ենք, հա, ստեղծված սիտուացիաներից մարդկային դեմքով դուրս գալ այնուամենայնիվ։ Մենք կորցրել ենք մարդկային դեմքը, երբեմն Տիկին Ծատուրյան։ Կորցնում ենք, կարող է, բայց ես, դե գիտեք, տարի ենք ամփոփում, լրիվ բացասական դեմուց խոսես։
Հավատում եք հրաշքների ամանորի, հրաշքին ես ձմեր պապի, ինչու ոչ, ես հավատում եմ այն հրաշքին, որը կարողանի մարդու ներսի ոգեղենությունը, այդ դրան ես հավատում եմ, հրաշքը գալիս է նրանով, որ հավատում այդ հրաշքին եւ որ հավատում է ոգեղենությանը, եթե մարդը դառնա լրիվ նյութապաշտ, նյութական, դրա համար հրաշքներն են շատ քիչ. Ձմեր պապը դա ի՞նչ է, ապագայի նկատմամբ դրական դրամադրվելն է, չէ՞, ձմեր պապի կերպարը դա է, որ ասենք թե այդ ապագան քեզ, դու սպասում ես այդ ապագային և նա նվերով է գալիս քո մոտ, դա էլի գաղափարն է, դա գուցե ավելի նյութականացված հավատի գաղափարն է, հա, որ ասենք թե այս բոլոր բաները Աստծո ծննդյան օրերով, թե կատոլիկների, թե մեզ համար և Նոր տարին այդ մեջտեղ է այդ երկու խոշորագույն բանը, որ մենք հասկանանք և գուցե մեր ոգեղենությունը ավելի շատ ասնենք, գուցե շատ նյութական դարձանք, գուցե մեզ համար այդ ցույց տալ սեղանների վրա. Գիտեք, ես Մոսկվայում եմ ապրում, այցելու ունեմ, պատերազմի ժամանակ իրանք ուղևորությունների էին գնում մեր պատերազմների և նա անընդհատ ինչ-որ ֆոտոներ էր դնում տարբեր երկրներից, այդ երկրների ուտեստներով, բաներով, գոնե դա չանենք էլի, հասկանանք, որ հա ես այսօր լավ եմ ապրում, բայց այնտեղ այն ուտեստը, որ նա կարող է մի հատ նախաճաշին ուտի, որոշ ընտանիքների մի ամսվա սննդի գումար է կազմում, այդ դա պետք է պետք է հիշենք, մենք տարբերակ չունենք, մենք չենք կարող դրանից խուսափենք և պահկվենք, հա, որովհետև ինքը սիտուացիան մեզ կհասնի և մեր գլխներին անպայման կխփի։ Հետևապես, ինչ կցանկանաք, որ ձմեր պապը բերի մեր երկրին, մեր ժողովրդին և ինչու ոչ, ձեզ ինչ ցանկություն ունեք։ Նախ իհարկե առողջությունը ամենակարևորը և բերի այն, ինչը ճիշտ կլինի մեզ համար, ոչ թե մեր ցանկությունը կատարվի, այլ մեր ցանկությունը թող լինի այն, որը բարին է, թող դա կատարվի, այդ թող դա բերի բոլորիս համար, դա երևի ավելի ընդհանրացրած կլինի։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից։ Ես էլ եմ շատ շնորհակալ։